Այսօր Թեմուից պատվերներ ստացա ու ձեզ հետ ուզում եմ կիսվեմ մի քանի կարևոր իրով, որ միգուցե դուք չգիտեք դրանց գոյության մասին։ Եվ ամենակարևորը, որը որ իմ համար նորություն էր, ես էս վերջերս իմացա, որ կարելի է Թեմուից պատվիրել ծննդյան հետ կապված կամ ինչ-որ առիթների հետ կապված պոստերներ, սրանք չեմ բաներ են ասում, չեմ ասում, հələ տեսեք, ես Միքայելին չեմ ասել, ինքը տեղյակ չի, բայց ուզում եի ձեզ ցույց տալ, թե ինչ եմ պատվիրել Միքայելի ծննդյան հետ կապված, որպեսզի փակցնեմ, ասպես ասած, ինչ-որ հատվածի վրա ու ասենք նկարվենք այդտեղ, տեսեք։ Այստեղ Միքայելի նկարն է, անունն է, տարիքն է և այսպես։ Հիմա ես կփորձեմ բան անել, ցույց տալ ձեզ վիդեո տարբերակով, ինչպես կարելի է այսպիսի պատվեր գրանցել։ Դուք ձեր նկարը, երեխայի տարիքը, անունը, ինիցիալները, մեկ խոսքով կարող եք գրանցել։ Եվ ահա այսպիսի հրաշք, ահա այսպիսի նույնպես անվանական տորտի վրայի, չեմ սրա։ Կարելի է նաև այլ ձևով, օրինակ անունից բացի նաև տարիքը գրված լինի ու այս ամեն ինչը կարելի է Թեմուից պատվիրել։ Նաև պատվիրել էի այսպիսի գեղեցիկ մումեր, նույնպես ծննդյան հետ կապված։ Այսպես։ Մտնում ենք մեր Թեմուի էջ և այսպես փնտրելու բաժնում նշում ենք Happy Birthday, դեկոր կամ այն ինչ որ պետք է մեզ։ Ընտրում ենք այն դեկորը, որը որ հավանել ենք և տալիս ենք նաև ընտրության, չափերի ընտրություն կարող ենք նաև անել, որ չափի ենք ուզում։ Ընտրում ենք մեր ցանկացած չափը, գույնը, ձևը, նկարն ենք ներբեռնում առաջին հերթին, երկրորդ հերթին գրում ենք տվյալ անձնավորության անունը և երրորդ տեղում արդեն տարիքը։ Այնքան տարբեր պոստերներ ունեն, պարտադիր չի տարիքը լինի, կարող է միայն նկարը լինել։ Մի խոսքով, եթե մտնեք, ընտրեք, կտեսնեք։ Նույն ձևով նաև կարող ենք ընտրել այդ տորտի վրայի դեկորը, տարիքը և այլն։ Հա, այսպես շատ հեշտ և հանգիստ կարելի է պատվիրել տարբեր չափերի, տարբեր գների։